Գների իջեցում զառնարանների եւ սարսարանների համար սկսած 79 հազար դրամից։ Վենուս։ Շնորհակալություն, հարգելի պարոն Մանուկյան, ներողություն եմ խնդրում ձեր նախագծի շեղվելու համար։ Ես ուզում եմ դիմել իմ գործընկերներին կողքից նայելով նախորդ նախագծի քննարկումը։ Ուզում եմ հասկանամ, լավ, դուք վերջապես վերջին օրն է այս 7-րդ գումարման ազգային ժողովի նիստերի եւ ուզում եմ թույլ տվեք ես իմ խոսքն ավարտեմ եւ ես ձեզ չեմ անդրադառնում։ Ես ուզում եմ հասկանամ, վերջապես պետք է որևէ մի լավ նախագիծ անցնի թե ոչ։ Ինչ է նշանակում, երբ գալիս են այստեղ եւ ասում են կոչ եմ արել, որ կոմ քվիարկեն, կոչ եմ անում չքվիարկեն եւ այլն եւ այլն։ Կարևոր նախագիծ էր, որը պարոն Հայրապետյանը շատ կոնկրետ նկարագրեց եւ արդյոք մեր համար նորմալ չի, որ ապօրինի շինությունները առհասարակ չպիտի լինեն կամ քանդվեն։ Գիտեմ, որ պարոն Բաղդասարյանի նախագիծն է պարզապես ելույթի ժամանակ ներկայացրեց շատ մատչելի, թե ինչի մասին էր խոսքը։ Եվ շնորհակալ կլինեն, որ ամբողջ քաղաքացիները, որ վերջապես այդ ապօրինի շինությունների վերջը այս քաղաքում տրվի եւ առհասարակ երկրում տրվի։ Եվ եթե որևէ մեկի շահերն այստեղ հետապնդվում, ապա մի արեք, լուրջ խնդիր է եւ ես դες ուղակի կոչ եմ անում, որ վերջապես եթե նորմալ նախագիծ է, ապա համախոհություն ցուցաբերեք եւ կողմ քվիարկեք։ Շնորհակալություն։